Բուրըն ծափահարություններ Տեր Հիսուսին։ Բարեկամներս մենք տեսել ենք, թե որքան հրաշքներ է Աստված արել բժշկելով, ազատագրելով։ Իսկ ինչպես է դա լինում, դոկտոր Սուարես, երբ մենք հասկանում ենք խոսքը եւ կիրառում ենք այն, ուրիշ բացատրություն չկա։ Մենք մյուսներից տարբեր չենք, բացառությամբ երբ հասկանում ենք, թե ինչ է Տերը մեզ ասում եւ նվիրվում ենք անելու նրա ասածները, ահա թե ինչպես պետք է լինի մեր կյանքում։ Դու մյուսներից տարբեր չես, երբ դու հասկանում ես, թե ինչ է Աստված ասում Աստվածաշնչում, մի ասա, ես հնարավորություն չունեմ, ես չեմ կարող դա անել, սա շատ բարդ է ինձ համար, սա չափից ավելի է ինձ համար, Աստծուց առաջնորդություն խնդրիր։ Այսօր ես ուզում եմ ձեզ հետ ուսումնասիրել 5-րդ Սաղմոսը։ Դավիթը այստեղ խոսում է չարագործների մասին, ովքեր բացում են իրենց բերանն ու խոսում Աստծուն հակառակ։ Նրանք անմիտ են եւ լուրջ խնդիրներ կունենան։ Իսկ հետո Դավիթը նաև խոսում է մեր մասին, որ Աստծուն ենք պատկանում։ Եկեք կարդանք դրանից, որպեսզի սովորենք։ 4-րդ համարում նա այսպես է ասում. որովհետև դու, նա մինչ այս արդեն ասել էր, որ Աստված լսում է իր ձայնը։ Հետո 4-րդ համարում նա բացատրում է, որովհետև դու անօրենության հաճություն տվող Աստված չես։ Չարությունն Աստծուն հաճելի չէ, նա երբեք աչառություն չի անում, չարը չի բնակվի քեզ մոտ։ Անհնար է, որ մարդ Աստծուն արհամարի ու մտածի, որ հաջողվելու է, որովհետև նրա մոտ ոչ մի չարիք չի կարող բնակվել։ Անմիտ մարդիկ, ովքեր խոսքը գիտեն, բայց չեն պահում։ Ճշմարիտ խոսքը բավական է մեկ անգամ լսել եւ ընդունել ու կփրկվես։ Դրա համար մենք ամենուր ամենքի հետ պետք է խոսենք Աստծո խոսքը։ Շատերը գիտեն խոսքը, բայց բոլորը չէ, որ ընդունում են այն։ Իսկ որոշ մարդիկ հակառակվում են խոսքին եւ նույնիսկ կատակում։ Դե մի օր, երբ Աստծուն հանդիպեմ, ներում կխնդրեմ եւ նա ինձ կների։ Ամեն բան լավ կլինի։ Երբ սխալը արվում է կանխամտածված, դրա համար ներում գտնելը շատ դժվար է։ Երբ մարդ չի հասկանում, որ իրականում սխալ է գործել եւ անկեղծ է, դա նման է այն թագավորին, որ Աբրահամի կնոջը ցանկացավ վերցնել որպես իր կին։ Աստված հանդիմանեց նրան։ Դու կմեռնես, ասաց Աստված նրան, երբ խոսում էր Աբրահամի կնոջ մասին, որովհետեւ նա ամուսին ունի, որ իմ մարգարեն է։ Իսկ թագավորը պատասխանեց. բայց Տեր, միթե դու արդար մարդու էլ կսպանես, որովհետև ես սա մաքուր մտքով ու սրտով արեցի, չէ որ ինքն ասաց, որ իր քույրն է, եւ Տերն ասաց նրան. ճիշտ է, ես գիտեմ, որ դու անկեղծ սրտով ես արել, բայց վերադարձրու նրա կնոջն իրեն, որովհետև նա իմ մարգարեն է, եւ Աբրահամը սուտ չէր խոսել։ Մենք գիտենք, որ Սառան նաեւ նրա քույրն էր հոր կողմից։ Այն ժամանակ նման բաներ լինում էին։ Նա Սառայի ամուսինն է, սպանեք նրան, որպեսզի նա այրանա, եւ ես հանգիստ կարողանամ նրա հետ ամուսնանալ։ Աբրահամը նրան ասել էր. երբ մենք գնանք այնտեղ, ասա նրանց, որ իմ քույրն ես, եւ նա այդպես էլ արեց։ Սաղմոս 5:5 Անբարտավանները չեն կենալ քո աչքի առաջին, երբ դու գիտակցաբար ես մեղք գործում, դա բարդ դեպք է։ Ովքեր սխալ են անում եւ գիտակցաբար են անում, չեն կարող կանգնել Աստծո աչքի առաջ, նրանք արժանի չեն դրան։ Գուցե մեկն աղոթի Աստված մի նայր ինձ, որովհետեւ ես հիմա վատ բաներ եմ անում, որովհետեւ եթե Աստված նայի նրան, նա կհանդիմանվի եւ չի կարողանա կանգնել նրա աչքի առաջ։ Ուրիշ 5:5 Դու ատում ես բոլոր անօրենություն գործողներին։ Երբ դու անօրենություն ես անում, իմացիր Տերը ատում է դա։ Իսկ երբ անօրենություն չես անում, Տերը հավանում է քեզ։ Նա բացում է քո հասկացողությունը, օրհնում է քեզ։ Շարունակենք 5:6 Դու կկորցնես սուտ խոսողներին։ Ամեն ստություն դեմ է ճշմարտությանը եւ նրանք կկորչեն։ Աստվածաշունչը պատմում է, թե քանիսը դրա պատճառով կորցվեցին։ Նրանցից մեկը, որ Եղիսեի սպասավորն էր, բորոտվեց։ Նա խաբեց Նեհեմիային, որ Սիրիայի բանակի զորահրամանատարն էր, ասելով, որ Եղիսեն նրանից ինչ որ բան է ուզում, քանի որ նրա մոտ մարգարեների որդիներ են եկել, եւ այլն եւ այլն։ Իսկ երբ Եղիսեն հարցրեց նրան, ուր էիր գնացել, ես ոչ մի տեղ էլ չեմ գնացել, քո ծառան այստեղից չի բացակայել, կարծում ես իմ հոգին այնտեղ չէր եւ չտեսավ քեզ, ինչու դու այդ բաները վերցրեցիր Նեհեմյանից։ Ուրեմն թող նրա բորոտությունը քեզ կպչի։ Եվ այդպես էլ եղավ 5:5 Ամբարտավանները չեն կենա քո աչքի առաջին, դու ատում ես բոլոր անօրենություն գործողներին։ Աստված ոչ մի անօրենություն գործողի չի հավանում, եթե իհարկե նրանք չապաշխարեն ու դարձի չգան։ Եթե նրանք անօրենություն են գործում, ցանկացած անօրենություն, նրանք լուրջ խնդիրներ կունենան։ Աստծո ատելությունն է ուղղված նրանց դեմ։ 5:6-7 Դու կկորցնես սուտ խոսողներին, Տերը արյուն թափող եւ
եւ նենգավոր մարդից զզվում է, բայց ես քո շատ ողորմությունով կմտնեմ քո տունը։ Ինչ է նրա ողորմությունը, բարեկամս։ Դա Աստծո բարությունն է, որ մենք հույս ունենք ստանալ։ Այն սերը, որով նա նայում է մարդկությանը եւ հրավիրում նրանց գալու եւ մեղքերի թողություն ստանալու եւ ոչ միայն թողություն, այլ ազատագրում իրենց սխալ կյանքից։ Երբ մարդու կյանքում կան սխալներ, որոնք մարդը չի ուղղում, նրա կյանքը գնալով ավելի ու ավելի է վատանում, ինչպես գրված է, անդունդն է կանչում, հանկարծ ամեն բան սկսում է պակասել, գումարը սկսում է չքանալ, կարծես գրպանը ծակ լինի, տեղ են ունենում բաներ, որ չպետք է լինեին, 5-7, բայց ես քո շատ ողորմությունովը կմտնեմ քո տունը եւ դեպի քո սուրբ տաճարը երկրպագություն կանեմ քո երկյուղովը։ Դա մարդկային վախ չէ, այլ Տիրոջ երկյուղն է։ Դա հարգանք է, որ մենք ունենք նրա հանդեպ, նրա ճշմարտության, բարության հանդեպ։ Դա այն հարգանքն է, որ Աստված ունի սրբության հանդեպ։ Աստված պատվում է բարությունը, բայց այնքան կատարյալ ու սուրբ ձևով, որ երբ դու պատվում ես Աստծուն եւ նա քեզ տալիս է այդ սուրբ երկյուղը, դրանից դուրս մենք ոչինչ չենք կարող անել։ Սեպտեմբերի 8-ին ես Մասեյոյում էի եւ շատ օրհնյալ ժողով ունեցանք։ Թվում էր Աստված երբեք չի դադարի հրաշքներ անել։ Միացրեք դա խնդրեմ Հիսուսի անունով։ Մասեյո քաղաքն ընդունում էր դոկտոր Սուարեսին սեպտեմբերի 8-ին։ Աստծո օծված խոսքը քաջալերանք է մեզ համար, քայլելու հնազանդության մեջ։ Երբ Աստված ասում է, հեռացեք ինձնից դուք անօրենություն գործողներ, մենք պետք է հեռանանք անօրենությունից։ Հեռացիր, դու չես կարող դրան կպած մնալ, այլապես դրանք կեղտոտում են մեզ, դրանք Աստծուն խանգարում են օրհնել մեզ։ Քանի մեղավորներ կան, որ տառապում են մեղքի հետևանքներից, դժբախտ դեպքեր, հիվանդություններ, դրանից հետո նրանք աղոթում են, բայց պատասխան չեն ստանում։ Սա երբեմն տեղի է ունենում նույնիսկ եկեղեցում, ինչու որովհետև նրանք այնքան են աղտոտված մեղավորների սովորություններով, որ ապրում են դրանց մեջ։ Հավատով ուրախ եղեք, հավատարմությամբ քայլ արեք, եւ Աստված կօրհնի ձեզ այս ժողովի ժամանակ։ Ես գնում եմ, նրան մի բռնեք, թողեք թող քայլի։ Մի բռնեք, թողեք թող քայլի։ Գեղեցիկ վկայությունները շարունակվում են, Հիսուսի անունը վերականգնում է ուրախությունը։ Ինչ արեց Աստված։ Նա բուժեց իմ ոտքը, ես նույնիսկ 15 մետր չէի կարողանում քայլել, ուժեղ ցավեր էի Ինչպես զգում։ էի քայլում, կաղալով։ Իրականում չէի կաղում հովիվ, բայց սաստիկ ցավ էի զգում։ Իսկ հիմա։ Հիմա ազատ եմ քայլում։ Հիմա կարող եք գնալ տուն։ Նայեք նրան բարեկամներս։ Նույնիսկ վազում է։ Ինչ էր պատել ձեր ոտքին։ Կատված։ Ծունկը խնդիր ուներ, թե ամբողջ ոտքը։ Ինձ 2 անգամ կատված է խփել։ Աջ թե ձախ։ Աջ կողմը։ Աջ։ Ինչպես էի քայլում կատվածից հետո։ Սկզբում չէի կարողանում, բայց հետո մի կերպ ոտքս ձգելով։ Ինչպես եք եկել եկեղեցի։ Ոտքս շատ ծանրացած էր։ Իսկ հիմա։ Շատ լավ եմ զգում։ Հիմա քայլեք ձեր բուժված ոտքով։ Դուք իրոք լավ եք, հալելույա։ Ծունկս այնքան ուժեղ էր ցավում, որ չէի կարողանում քայլել։ Երբ գալիս էի այստեղ, քիչ էր մնում ընկնեի։ Որքան։ 2 տարից ավելի։ Հիմա նորմալ քայլեք Հիսուսի անունով։ Կարող եք գնալ տուն, փառք Աստծուն։ Երբ քայլում էի, որևէ մեկից չբռնվեի, կընկնեի։ Բայց փառք Աստծուն, հիմա վստահ եմ քայլում, ոչ մի վատ բան չեմ զգում։ Չէի կարողանում ուղիղ քայլել։ Ինչպես էի քայլում։ Ոտքս ձգելով էի քայլում։ Ցույց տվեք, ինչպես էի անում։ Այսպես էի քայլում։ Այդպես, որքան ժամանակ է։ Երկար ժամանակ է, որովհետև ոսկորի Կարող եք ելույթ գնալ տուն Հիսուսի անունով։ Գնացեք։ Բժշկված է, փառք Աստծուն։ Ես Սեարայից եմ, ամուսնուս գործի հետ կապված ես միշտ պետք է նրա հետ լինեի եւ 1 ամիս առաջ վթարի ենթարկվեցի։ Դրանից հետո ես միայն կարողանում էի տան մեջ քայլել եւ ամուսինս էր իմ փոխարեն գնում խանութ կամ դեղատուն։ Հազիվ կարողանում էի հարևանուհուս հյուր գնալ, չէի կարողանում ոտքս ազատ դնել գետնին, անչափ ցավում էր։ Շատ էր ցավում ոտքս։ Ամբողջը վիրակապերի մեջ է։ Այո, ոտքս շատ ուրած էր, երբ ես երկար ճանապարհից հետո հասա այստեղ։ Աստծո հետ հրաշալի կերպով քայլելուց հետո հիմա կարողանում եմ ոտքս համարձակ դնել գետնին։ Հիմա կարող եք ազատ քայլել։ Այո, Գնացեք Հիսուսի անունով։ 4 տարի առաջ ես ընկա եւ ամեն 2 ժամը մեկ դեղ էի խմում, որովհետեւ ծունկս ցավում էր եւ շատ ուրած էր։ Այսօր բուժվեցի։
4 տարի։ Ինչպես էի քայլում։ Այսպես ոտքս ձգելով։ Հիմա բուժված եք։ Այո, Հիսուսի Ուրեմն անունով։ նորմալ քայլեք։ Գնացեք, փառքասը։ Դժվար է զսպել արցունքներն Աստծո մեծության առաջ։ Ամեն։ Եկեք ծափարենք Հիսուսին բարեկամներս։ Ես ուզում եմ շարունակել Սաղմոս 5-ից։ Մենք կանգ առանք 6-7 համարների վրա, որտեղ Դավիթ թագավորն ասում է. «Բայց ես քո շատ ողորմությունով կմտնեմ քո տունը, Տիրոջ ողորմությունը նրա բարությունն է, եւ դեպի քո սուրբ տաճարը երկրպագություն կանեմ քո երկյուղով»։ Մենք բաց կթողնենք 8-րդ համարը, որովհետեւ դա խոստում է, եւ կանցնենք 9-րդ համարին։ Իսկ ինչու է նա խոսում կորսվածների մասին։ Տերն է խոսում նրա բերանով 5, 9, 10, որովհետև նրանց բերանումը ճշմարտություն չկա, նրանց ներսը չարությունով լիքն է, նրանց կոկորդը բաց գերեզման է եւ իրենց լեզովը նենգություն են անում։ Դատիր նրանց, ով Աստված, թող վայր ընկնեն իրենց խորհուրդներովը, իրենց շատ ամբարիշտությունների համար դեմ գցիր նրանց, որովհետև խռովություն են անում քեզ դեմ։ Հիմա այն հատվածը, որ ես ուզում եմ ուշադրություն դարձնել, 11-12, բայց թող ուրախ լինեն բոլոր քեզ հուսացողները։ Աստծուն հուսացողները չպետք է ընդունեն տխրությունը, երբ մենք ընդունում ենք այն, դրանով մերժում ենք նրա խոսքը։ Եթե դու Աստծուն ես հուսացել, ինչ էլ որ լինի, մի մտիր տխրության իշխանության տակ, որովհետև այնտեղ հակառակորդի իշխանությունն է, եւ նա գործում է այնտեղ, եւ դու Աստծո ներկայությունից դուրս կմնաս։ Մենք պետք է ուրախ լինենք։ Ինչպես ուրախանամ, եթե ոչ մի պատճառ չունեմ։ Ունես, ուրախացիր Աստծո խոսքով, նրա խոստումներով, այն իշխանությունով, որ նա տվել է քեզ, այն ամեն օրհնություններով, որ գալու են քո կյանքի մեջ։ 5:11, բայց թող ուրախ լինեն բոլոր քեզ հուսացողները, ոչ թե մի քանիսը, թող հավիտյան ցնցան, երբեք մի դադարիր ուրախ լինել։ Մեր ուրախությունը հավիտյան է, այն սկսում է այստեղից եւ շարունակում է հավերժության մեջ։ Չկա մի ժամանակ, որ այս կատարյալ ուրախությունը չենք ունենալու։ Հիսուսին ընդունելու օրվանից ի վեր, երբ խոսքը հասկացանք ու նրան ընդունեցինք մեր սրտում, մեր կյանքը փոխվում է։ Մարդիկ արձագանքում են այնպես, ինչպես նրանց հետ են վարվում։ Եթե դու ինձ հարվածեցիր, ես էլ քեզ կհարվածեմ, բայց սրանից հետո ես ուրիշ մարդ եմ, ես վերափոխված մարդ եմ, ես կփոխեմ իրավիճակները, հատկապես իմ կյանքում։ 5:11, թող հավիտյան ցնցան, որովհետև դու պահպանում ես նրանց։ Մենք չպետք է հիասթափվենք, դառնանանք կամ հուսահատվենք, ինչու՞, որովհետև Աստված է մեր պահապանը եւ նա պահպանում է մեզ։ Դու երբևէ մտածել ես, թե ինչ կլինի, եթե Աստված որպես մեր դատապաշտպան ցանկանա մեր դատը պաշտպանել։ Անկախ այն բանից, թե որքան դաժան է մեր դատախազը, նա միևնույնն է կհաղթի եւ հենց մեր մեղադրողին բանտ կուղարկի։ Նա պաշտպանում է մեզ, նա մեզ պաշտպանում է իր ճշմարտությամբ, նա լռեցնում է ամեն բան, որովհետև նա է դատավորը, եւ քանի որ մենք վստահում ենք նրան, նա մեզ թողություն է պարգևում հենց հիմա։ Ով կարող է մեղադրել Աստծո ընտրյալներին, հարցնում է Պողոս առաքյալը։ Աստված է, որ արդարացնում է։ Այն պահին, երբ դու ընդունում ես Աստծո խոսքը, հավատում դրան, դու դուրս ես գալիս սատանայի իշխանության տակից։ Նա այլևս ոչ մի իշխանություն չունի քեզ վրա եւ չի կարող նույնիսկ մեղադրանք առաջադրել քո դեմ։ Դու մտել ես մեկ ուրիշ ասպարեզ, Աստծո զավակների ասպարեզ, ովքեր փրկված են, ազատագրված, պաշտպանված։ Եթե հակառակորդը այսօր քեզ մեղադրում է, դու չես բժշկվի, դու ոտքի չես կանգնի, ոտքի կանգնիր, որովհետև Աստված քո կողմն է։ Հետո ավելին է գրված 5:11, թող քեզանով զվարճանան քո անունը սիրողները։ Սա սքանչելի է։ Մենք որ սիրում ենք Հիսուս Քրիստոսի անունը, Աստծով կզվարճանանք, դու պատիվ կստանաս, երկնային գովացանք կստանաս։ Սա իմն է, եւ սատանան այլևս չի կարող այն ինձանից խլել։ Դոկտոր Սուարես, ես կցանկանայի այդ հավատն ունենալ, բայց մենք հենց այս հավատն ենք քարոզում։ Սակայն դու պետք է մի փոքր ավելին անես, քան պարզապես եկեղեցի գալը։ Դու պետք է Աստվածաշունչ ձեռք բերես, եթե չունես։ Դու պետք է ամեն օր Աստվածաշունչ կարդաս։ Դու պետք է աղոթես եւ Աստծո հետ խոսես, ինչպես մտերիմ ընկերոջդ հետ կխոսես։ Եթե սայթակել ես, ասա նրան, ողորմություն խնդրիր նրանից, համարձակ եղիր, այսքանը բավական է եւ
եւ Աստված կաճեցնի քեզ։ Եվ այս Սաղմոսի ամենավերջում Դավիթն ասում է 5:12, որովհետեւ դու օրհնում ես արդարին։ Սա Աստծո որոշումն է։ Ես օրհնում եմ արդարին։ Ով է արդար, նա ով արդարություն է գործում, ով Աստծո խոսքի համեմատ է քայլում։ Ով Տեր, դու հաճությունով պատում ես նրան, ինչպես Վահանով։ Բարեկամս, Աստծո բարեհաճությունը մեզ շրջապատում է Վահանի պես։ Սատանան ինչ նետ ուզում է կարող է արձակել, բայց ոչ մի բան ներս չի թափանցի։ Եվ ընդհակառակը մենք կարող ենք նրան վռնդել, պարտության մատնել ամեն անգամ, երբ աղոթում ենք։ Աղոթենք, Հայր, ես աղոթում եմ ամեն մեկի համար, ով Տեր լսեց քո խոսքը եւ ասաց, այո, ես ուզում եմ այդպիսի անձնավորություն լինել, անձնավորություն, որին Աստված պաշտպանում է օրը 24 ժամ, շաբաթը 7 օր, որ շրջապատված է Աստծո բարեհաճությամբ, որպես Վահան եւ ոչ մի բան դրանից ներս չի տապանցում։ Հայր, նայր այս մարդկանց, բարձրացրու նրանց, օրհնիր նրանց, ով Աստված, Հիսուսի անունով, իսկ դուք ասեք ամեն։ Թույլ տվեք իմ աղոթել նրանց համար, ովքեր սրտում տխրություն ունեն։ Դոկտոր Սուարես, այս 2 օրը այնքան վատ լուրեր եմ լսել։ Ես կորցրել եմ կյանքիս ուրախությունը, մի տեսակ սրտնեղած եմ։ Ես ուզում եմ աղոթել ձեզ հետ, որպեսզի դուք շատ ուրախ լինեք։ Ոչ թե մի քիչ, այլ շատ ուրախ Հիսուսի անունով կցանկանայիք, որ ձեզ համար հիմա աղոթեի։ Եթե դու տխուր ես, սրտնեղած, վիրավորված, մի վիճակում, որ լավ չէ, մի տեսակ մոխրագույն վիճակ, ոտքի կանգնիր եւ ես կաղոթեմ քեզ համար Հիսուսի անունով։ Շատ մարդիկ կան այդ վիճակում, բարեկամներս, որ դեռ չեն ստացել իրական երկնային ուրախությունը։ Աստված ուզում է, որ դուք ճաշակեք այդ ուրախությունը։ Խոնարհեք ձեր գլուխը, փակեք ձեր աչքերը, ովքեր տանն են, նույնը արեք։ Եթե հյուրանոցում եք կամ այլ լուր, Աստված գիտի եւ հիմա կայցելի ձեզ։ Խոնարհեք ձեր գլուխը, փակեք ձեր աչքերը։ Հայր, ես քո առաջ եմ գալիս Հիսուսի անունով։ Հայր, այն ամենը, ինչ ես կարդացի, ճշմարտություն է։ Դա քո գրքի մեջ է եւ մենք պետք է շատ բաներ սովորենք այդտեղից։ Դեպի քո սուրբ տաճարը երկրպագություն կանեմ քո երկյուղով։ Ես հիմա գալիս եմ քո ողորմությունը խնդրելու նրանց համար, ովքեր տխուր են, տրտմած, վշտացած, վիրավորված, ասվածին, նրանք կյանքում տառապած են, թվում է թե ամեն բան հակառակ է նրանց, եւ նրանք դեպրեսիաների մեջ են, հայր, եւ դա շարունակ կրկնվում է, հուսահատությունը կրկնվում է, բարկությունը կրկնվում է, մելամաղձոտությունը, ով Աստված կրկնվում է, այս մարդիկ հիմա հուսահատ քեզ են աղաղակում, որովհետև միայն դու կարող ես նրանց օգնել կյանքում կայանալու եւ լավագույնս ապրելու քեզ համար, Տեր, եւ այսօր այդ օրն է, Աստվածին նրանց կյանքի կոչելու, որպեսզի նրանք սկսեն, Տեր իմ, վայելել քո պատրաստած լավագույն կյանքը, որովհետև դու սիրում ես մեզ, դու մեր կողմից ես, դու հիմա պատրաստ ես միջամտել եւ ազատագրել այս մարդկանց։ Ո Տեր, իմ հավատը միաբան է նրանց հավատի հետ։ Հիսուսի անունով արի մեր պաշտպան, մեր ազատարար, արի քո ողջ զորությամբ ազատագրիր այս մարդկանց։ Հայր, մենք հիմա աղոթում ենք, վերցրու այդ տխրությունը եւ բեր ուրախություն, ցնծություն։ Ո Տեր, վերցրու այդ վիշտը, որ նրանց մտքում է աչքերի մեջ, խանգարում է, որ տեսնեն քո ճշմարտությունը։ Հայր, թող այդ ամենը չքանա, Սուրբ Հոգի, ես հիմա օրհնում եմ այս կյանքերը Հիսուս Քրիստոսի անունով, ընդունեք Աստծո այցելությունը երկնքից։ Օրհնված եղեք հիմա Աստծո փառքի համար Հիսուսի անունով, իսկ դուք ասեք ամեն։ Հիմա եկեք դիտենք իրական կյանքի պատմությունը, խնդրեմ։
ծնկի լուրջ խնդիրներ ունեցա։ Դա 5 տարի առաջ էր։ Ես այդ խնդիրը զգացի, երբ աստիճաններով բարձրանում ու իջնում էի։ Նրանք ոտքս 2 շաբաթով գիպս դրեցին, որից հետո նորից ի վիճակի եղա աստիճաններով բարձրանալ ու իջնել։ Հետո նորից խնդիր ունեցա ծնկիս մեջ։ Նորից նրանք գիպս դրեցին ծունկս։ Բժիշկները չէին կարողանում ասել, թե արդյոք ջուր էր հավաքվում այնտեղ, որովհետև ռենտգենը ցույց չէր տալիս։ Նրանք ընդամենը անշարժացրել էին ոտքս։ Երբ նա նստում էր, ոտքի կանգնելուց ցավ էր զգում։ Նա շատ ցավազրկողներ էր խմում։ Չհասկանալով, թե ինչ է տեղի ունենում, Ռաֆայելան գնաց ֆիզիոթերապևտի մոտ։ Նա ծունկս ստուգեց, բարձրացրեց ու եչեցրեց այն։ Լսեցի ջրթոցները, որովհետև ծնկիցս ջրթոցի ձայներ էին գալիս։ Հատկապես երբ աստիճաններով էի բարձրանում, այդ ջրթոցները լսելի էին լինում՝ ջրթ, ջրթ։ Նա ասաց, Ռաֆայելա, ձեզ մոտ ծնկոսկրի խոնդրոմալացիա է։ Ծնկոսկրի խոնդրոմալացիան բավականին լուրջ հիվանդություն է։ Այն ազդում է ծնկի շարժունակության վրա, իսկ ավելի բարդ դեպքերում նույնիսկ քայլելն է դժվարանում։ Առանց ֆիզիոթերապիայի ես չէի կարողանա նորմալ կյանք ունենալ, նորմալ քայլել, ֆիզիկական վարժություններ անել, բայց երբ ես դադարում էի ֆիզիոթերապիա անել, գնում էի երկար քայլելու, ցավ էի զգում։ Երբ քայլում էի մարզման ֆաստ քողի վրա, ցավ էի զգում։ Հեծանիվ էի քշում, ցավ էի զգում։ Եվ ցավն աստիճանաբար տեղափոխվում էր մյուս ծնկիս մեջ։ Ուզում էի պահպանել գոնե այս մյուսը, բայց վերջնական արդյունքում ծունկս նույնպես վնասվեց։ Հավատի հանդեսը դիտելով Ալայիդեն իմանում եմ, որ դոկտոր Սուարեսը գալու է ֆեդերալ շրջան։ Նախկինում ես նրան էլ էի հրավիրել, բայց նա մերժել էր։ Այս անգամ ես ասացի, լսի, սիրելիս, դոկտոր Սուարեսն է այստեղ լինելու, դու պետք է գաս։ Նա ասաց, լավ, կգամ։ 2016 թվականի ապրիլի 2-ին մայր ու աղջիկ գնում են մասնակցելու Աստծո շնորհ եկեղեցու ժողովին։ Ասացի, հայր, Հիսուսի անունով ես իմ ծունկը բերում եմ քո ձեռքերի մեջ, որպեսզի բուժես ինձ եւ բոլորին։ Հենց այդ ժամանակ ես տաքությունը զգացի ծնկիս մեջ։ Աստված իմ այս մարդու համար դժվար է, նա չի կարողանում ծունկը շարժել, ոտքը շարժել, հայր, նա չի կարողանում քայլել։ Արի քո զորությամբ, գործիր հիմա եւ այստեղ։ Իմ երկու ծնկներս էլ տաքացել էին, այդ ժամանակ մարդիկ առաջ եկան եւ շրջապատեցին բեմը։ Համարձակ քայլ արեք։ Ամեն։ Հանկարծ տաքություն անցավ եւ ցավը դադարեց, բարձրացա բեմի վրա։ Ինչպես եք քայլում։ Ցավերի պատճառով չէի կարողանում նստել նույնիսկ բազմոցի վրա, չէի կարողանում աստիճաններով բարձրանալ, չէի կարողանում երկար քայլել։ Հիմա կարող եք շարժել։ Կարող եմ Հիսուսի Ուրեմն անունով։ շարժեք։ Աղոթքի ժամանակ ես տաքություն զգացի։ Ես հավատում Հիմա եմ ազատ եք։ Հիսուսի անունով Ուրեմն ես կարող եք գնալ բժշկված եմ։ Հիսուսի անունով։ Ես հիմա նորմալ եմ քայլում եւ այլևս ոչ մի ցավ չեմ զգում։ Ես կքանստում եմ, վեր կենում, առաջ ես չէի կարողանում դա անել, իսկ հիմա կարողանում եմ։ Գիտեք ինչ նկատի ունեմ։ Նախկինում ծունկս երբեմն բռնվում էր կամ թուլանում, այնպես որ չէի կարողանում հաստատուն կանգնել կամ քայլել։ Նախկինում ոտքս դողում էր, իսկ հիմա այդպես չէ։ Մենք ընդհանրապես կարիք ունենք հավատալու, վստահելու նրան եւ բոլորիս համար էլ կգա օրը ու ժամը հաղթական երթ անելու։ Մենք ընդհանրապես հավատի կարիք ունենք։ Ես իրոք երջանիկ եմ, փառք Աստծուն, Աստված ինձ հաղթություն պարգևեց, փառք նրան։ Հավատում եմ այն ամենին, ինչ Աստված տվել է մեզ եւ նրանից բացի ուրիշ մեկը չկա, ում պետք է հավատանք։ Օ, իրոք հրաշալի է, այնպես չէ, բարեկամներս։ Գիտեք, ես ինքս շատ ազդվեցի։ Աստված իրոք այսօր այստեղ է։ Աղոթքի ընթացքում վերցրու քո օրհնությունը, ինչպես նա բազմաթիվ այլ մարդկանց հպվեց, ովքեր տխուր էին, ազատագրեց նրանց, կարող է հպվել նաև քո մարմնին, բժշկել քեզ։ Գուցե դու էլ ծնկի նմանատիպ խնդիր ունես, կամ մարմնի այլ մասի, կամ ֆինանսական կյանքում, ամուսնական կյանքում, իմացեք, որ դրանք բոլորը չարի գործերն են, բարեկամներս։ Սատանան գալիս է գողանալու, սպանելու, կործանելու, սատանան երբեք ոչ մի լավ բան չի կարող անել։ Եթե հույսը դրել ես սատանայի վրա, ուրեմն կյանքում ամենավատ բանն ես արել։ Բայց երբ եմ հույսը սատանայի վրա դրել, այդպիսի բան չեմ արել, արել ես, երբ տրվել ես գայթակղությանը։ Բարեկամս, Աստված միայն ուղիղ գիծ, ուղիղ ճանապարհ ունի քեզ համար։ Սատանան այնքան է հիմարացրել այս աշխարհին, որ մարդիկ ասում են, Աստված ուղիղ գիծը ծուռումուռ է գցում, մի խաբվիր այս հիմարություններով։ Նրանք, ովքեր իրենց կյանքում ծուռումուռ
լուռ են քայլում, միայն հիմարություն են գործում։ Աստված քո ուղին ուղիղ գծով է գծում։ Հավատա նրան եւ ինչպես այն մայրիկն ասաց, բոլորիս համար էլ հաղթության ժամը կգա։ Իսկ քո ժամն այսօր է, հիմա, ամեն անգամ, երբ դու Աստծո խոսք ես լսում, դու ճիշտ ժամանակին հանդիպելու ես Տիրոջ հետ, հաշտվիր Տիրոջ հետ։ Եթե դու չհաշտվես ու գործես հավիտյան, հետո կտեսնես, թե քանի անգամներ է Աստված հպվել քո սրտին, բայց մի գնա դեպի կորուստ։ Ավելի լավ ճանապարհ կա։ Հիմա լսենք առաջին հարցը։ Դոկտոր Սուարես, 6-րդ զգայարան գոյություն ունի։ Ասում են կանայք ունեն դա, բայց ես կին չեմ եւ չեմ կարող ասել։ Եթե ուզում եք կանանց հետ կապված հարց տալ, մեկ ուրիշ կնոջ հարցրեք, ոչ թե տղամարդկանց։ Տեսողություն, լսողություն, հոտառություն, համի զգացողություն եւ շոշափելու ունակություն։ Սրանցից ավելին ընդամենը կարծիքներ են։ Իսկ ինչ վերաբերվում է կանանց մոտ 6-րդ զգայարանին, դրանք ընդամենը խոսակցություններ են։ Երկրորդ հարցը։ Հովհաննեսի ավետարանի 5-րդ գլխի 29-րդ խոսքում նշվում է երկու տեսակի հարությունների մասին։ Ես կցանկանայի ավելի լավ հասկանալ այս համարը։ Այո, այստեղ խոսվում է հարության մասին դեպի կյանք եւ հարության մասին դեպի մահ, երկրորդ մահ։ Ես միանգամայն վստահ եմ, որ մասնակցելու եմ կյանքի հարությանը, իսկ մյուսը ես չեմ ուզում, որովհետեւ ընդունել եմ Հիսուսին։ Հովհաննես 8:51-ում մի հրաշալի բան կա գրված, եղբայրս, որ 20 տարի առաջ հասկացա, երբ Մանասեում էի հյուրանոցի համարում եւ խոսքի վրա էի մտածում։ Երբ հասկացա, թե ինչ է ասում Հովհաննես 8:51-ը, ուրախությունից թռչկոտում էի, ցատկում էի եւ ամբողջ ուժով բղավում։ Հովհաննես 8:51 ճշմարիտ ասում եմ ձեզ, Հիսուսն է սա ասում։ Եթե մեկն իմ խոսքը պահե, նա մահ չի տեսնի, հավիտյան։ Բարեկամս, ես ուրախությունից թռչկոտում էի։ Ես աղաղակեցի, Հիսուս, ես երբեք չեմ տեսնի այդ գերանդիով անատան պարավին։ Նա երբեք չի գտնի ինձ։ Օ, փառք ես Տեր։ Փրկությունն այն է, որ բոլոր մարդիկ գնում են դժոխք, բայց մենք վերստին ծնվելով ազատվել ենք դժոխքից։ Երբ ես լսեցի ավետարանը, հավատացի եւ Տերը ինձ մտցրեց իր փրկվածների մեջ։ Ես չգիտեմ, թե ուրիշների հետ ինչ կլինի, բայց ես սպասում եմ կյանքի հարությանը։ Եկեք ոտքի կանգնենք միասին, աղոթենք բարեկամներս։ Հիմա եկեք մտնենք ճակատամարտի մեջ։ Առաջինը ես կաղոթեմ տանը եղողների համար։ Այսօր այստեղ հիանալի բաներ են լինում։ Խոնարհեք ձեր գլուխը, փակեք ձեր աչքերը։ Հայր, ինչ հրաշալի պաշտամունք այսօր մենք ունեցանք։ Հիմա Աստված, ես աղոթում եմ տանը եղողների համար։ Դուրս եմ քշում ողջ չարիքը նրանց կյանքից Հիսուսի անունով։ Ամեն։